Թուրքիայի ամենահայտնի հայի դիտարկումներն ու համոզմունքները նրան համարում էին Թուրքիայի խիղճը։ Նա գրել է աշխարհի արևմուտքի Սփյուռքի հայ թուրքական խնդրի, Թուրքիայի հայ համայնքի ազգային փոքրամասնությունների քրդական հարցի մասին ու նույնիսկ անդրադարձել գլխաշոր կրելու համազգային վեճին։ Ինչի մասին էր մտածում ու խոսում Դինքը, հոդվածներ, որոնք արդիական են նաև այսօր, հիմնախնդիրներ, որոնք չեն լուծվել մինչև հիմա։ 100-ից ավելի հրապարակումներ, որոնք 1996-ից 2007 թվականներին տպագրվել են ԱԿՕՍ, Յենի Բինյել և Բիր Գյուն թերթերում։ Նյումեգը և Հրանտ Դինք հիմնարկը մեկ գրքով ներկայացում են հայտնի հայի վերլուծություններն ու քաղաքական միտքը։ Հրանտ Դինք, այս սյունակի մարդը։